Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Մանրամասները շարունակում են իրենց աշխատանքը առաջինի եթերում և մեր հերթական հյուրն է ֆրանսահայ լրագրող, նոր հարաճ թերթի խմբագիր Ժիրայր Չոլակյանը։ Բարև ձեզ, պարոն Չոլակյան, շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Պարոն Չոլակյան, դուք ֆրանսիայից եք, լրագրող եք, կարծում եմ շատ լավ ծանոթ եք վերջին ֆրանսիայի արտգործնախարարի այցին և նրա արած հայտարարություններին։ Տեկին կոլոննան արտահայտում է հիմնականում արտահայտում է ֆրանսիական իստեբլիշմենտի տեսակետը Հայաստանի նկատմամբ և ընդհանրապես մեր տարածաշրջանում վերջին իրողությունների մասով։ Ընտրեմ։ Ընդհանրապես արդակին գործերու նախարարությունը շատ վերաբահ և բաբանողական քաղաքականություն կվարի, նկատմնալով Բերության շահերը, դնդեսական շահերը մանավանդ։ Այս բարակային Հայաստանի բարակային բնականաբար դնդեսական շահ չի գա և գլխավոր մղիչ ուժը, շարժիչ ուժը այստեղ հանրային կարծիքն է և մտավորական ներու խումբն է, որոնք Հայաստանը գտիդեն իպր քրիստոնյա երգիրը, առաջին քրիստոնյա երգիրը և այսպես արևելքի մեջ ձայրակույն երգիրը, առաջին երգիրը, առաջին սահմանը, որ մի անդին արդեն քրիստոնյական երգիր չգա, ուրեմն քրիստոնյական քաղաքակրթության սահմանին կտնում է և գտիտեն զանգ իպր պերտ, քրիստոնյության պերտն է, որ եթե այդ պերտը ինա գրնա նաև արձագանքներ ունենալ Եվրոպայի վրա քրիստոնյա մշակույթի քաղաքակրթության և երկիրներու մշակույթային գառուցվածքին վրա, մշակույթային թիմակեցին վրա գնա նաև կցել այդպես սերպիզմը կամ փոխել բոլորովին այդ թիմակիցը, ինչպես որ թուրքերու ներխուժումը այդպես եղած է, Սելջուկյան, Օսմանյան և այս բոլորով հանդերց Հայաստանը գրծած է դիմանալ, ուրեմն իրենց համար կարևոր երգիր մեկ քաղաքագրթական առումով պետք է պաշտպանվի։ Այսինքն Ֆրանսիայի մեջ ասենք Աչագոմյան մտավորականության տասիմը կարծիքն է, դիրքորոշումն է և որ այս երթալով ավելի գշիր կստանա Ֆրանսիայի քաղաքականության մեջ, նրանալով, որ ընդհանրապես Եվրոպան անցյալին ավելի ընկերվարական քաղաքապարախոսությամբ դարված Ֆրանսան այդպես և հյուսիսային երկիրները դարված քաղաքապարախոսությամբ դարված ժողովուրդ էին, քաղաքականություն, քաղաքական ուժեր ավելի այդտեղ ներգա էին, երթալով այդ հավասարակշունը գհագի տեպի Աչագոմյան ուժերը, ես էլ է, որ նույնիսկ ձայրահեղ Աչագոմյան ուժերը շատ ավելի գշիր կստանան և ես էլ է, որ այս դիրքորոշումը ավելի ներգա է, այս խոսույթը ավելի ներգա է հանրային խոսքի մեջ, հանրային քննարկումներու մեջ և նաև ասիգա թերևս գլխավոր գոմնակցությունը ֆրանսական հանրության այն է, որ հայերը ընդհանրապես այնպիսի համայնք մի եղած են, որոնք լավ համարգված են ֆրանսական ընկերության մեջ և այսօր ընդհանրապես Ֆրանսան և Եվրոպան նկատմնալով հսկայական այդ իսլամական երկիրները և աֆրիկյան երկիրները և ասիական երկիրները ներքախտը համարգումի քաղաքականության այդ բանի շահումի դժվարություններ կան։ Հասկանալ է։ Տեսեք, պարոն Չոլակյան, ես ճիշտ եմ հասկանում ձեր միտքը, որ եթե իրականությունը այսպես է, մենք ավելի շատ Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը ավելի շատ պետք է աշխատի Ֆրանսիայի հանրության հետ, որպեսզի հանրությունը ճնշում գործադրի իշխանության վրա, դեմոկրատական երկիր է, բոլոր դեմոկրատական երկրներում այդպես է, որպեսզի մենք ստանանք այն, ինչ մենք ցանկանում ենք ստանալ, այսինքն Ֆրանսիայի աջակցությունը և որ Ֆրանսիան լինի մեր նկատմամբ ավելի բարեկամական, քան ասենք վերջի 3 տարվա ընթացքում։ Ես ճիշտ եմ ձեզ հասկանում։ Այսինքն միշտ էլ բարեկամական եղած է, բայց բարեկամության ավելի բարեկամական խնդիրը դիտեք ինչ է,
Մանավանդ այս վերջինս եմ զարգացումները, որ տեսանք, Արցախի մեջ 2020-ին ի վեր Ռուսաստանի գամաս-գամաս վակյումը, որը ստեղծած է, դադարգությունը, որը ստեղծած է, այդ դադարգությունը բնականաբար բնությունը չի սիրել դադարգությունը, և միշտ պետք է որ մեկը լեցնի այդ. Ֆրանսիան պատրաստ է դա անել։ Ուրեմն ներկայիս Ֆրանսիան այն մղիչ ուժն է, այսինքն շարժիչ ուժն է, ուր կփորձի այդ վակյումը դեղը լեցնել, հա, և ինքը դառնա նաև Եվրոպայի մեջ այդ շարժիչ ուժը, որ եվրոպական մյուս երկիր, ուրիշ երկիրներ նաև հետաքրքրվին Հայաստանով, որտեղ շատ, ասենք, Ֆրանսիայի մեջ որ հայկական քաղուտ կա 6 միլիոնի չափ, հա, մյուս երկիրներում էլ շատ փոքր են հայկական քաղուտները, ասել է որ դեղմը Ֆրանսան հետաքրքրված է թե ընդրության, քաղաքական ընդրություններու բանի դակ, կլուխի դակ հայության նեցուկ կանգնելու և անոր բահանչները կողացնելու, և միաժամանակ հանրային կարծիքը, այդ մտավորականությունը, որ քրիստոնեական մշակութային և քաղաքագրտական նպատակները կհետապնդի, ուրեմն այս երկուքի համարգումը և հանդիպումը կարևոր հանդիպում մնե, որպեսի քաղաքական բահանչում տրվի իշխող գուսակցության վրա, Ռենեսանսի և Մակրոնի գուսակցության վրա, որ իրենք ավելի հանդուկ ընդդիրկորոշումներ ունենան։ Բնականաբար արևելք արևմուտք Ռուսաստան փախումը, հագամարտությունը, այս բոլորին յեդին նաև կարևոր աստագ է, որ եվրոպացիները Ռուսաստանը այստեղ են դուրս մղեն, հա, ուրեմն աշխարհակաղակական այդ մրցակցությունն ալ գա խորքի մեջ, այս ամբողջ երբոր կողքովի բերենք, կտեսնեք, որ երբեմն դարեր կան, որոնք գոգնեն, որ ավելի աշխուժ գերբով ներգրավվի Ֆրանսիայի կառավարությունը, և Ֆրանսիայի կառավարությունը Եվրոպայի կարևոր շարժիչ ուժերեն, գլխավոր ուժերեն, գլխավոր պետություններեն մեկն է Գերմանիայի հետ, ուրեմն այսօր Ֆրանսիայի կառավարությունը աշխատի Գերմանիան նաև գցել այս քաղաքական շարժումին, որպեսի ավելի թափստանա, ավելի ուժ ունենա, և նաև Եվրոպական միությունը գարենա նույն ուղղությամբ աշխատել։ Ինչու համար նաև ասեմ, Ռուսաստանը մեկ խնդիր, բայց նաև Բարսկաստանը երկրորդ աստակ մնա այստեղ ներգայություն ունենալու համար, որտեղ Հայաստանը ուղղակի սահման ունի Բարսկաստանի հետ, և Բարսկաստանի հետ հյուլիական գործարքի ատոմական զենք պատրաստելու և այնի այդ ասեմ հարաբերությունները, բարդ հարաբերությունները, որ եվրոպացիները կուզեն, որ արդեն լեզուն կդած էին և համացայնության եկած էին, բայց ամերիկացիներն են, որ հետ քաշվեցան, ուրեմն նաև այստեղ ներգայությունը, Հայաստանի մեջ ներգայությունը կարևոր աստակ է տարածաշրջանի մեջ խաղաղություն հաստատելու, և նաև իրենց աստեցությունը, ներգայությունը ամրապնդելու, իհեջուկս Ռուսաստանի։ Այսինքն մեծ հաշվով մենք կարող ենք փաստել, որ Հայաստանի և Ֆրանսիայի ազգային շահերը այս հարցում համընկնում են, ներգայիս կհամընկնեն, և երրորդ հետաքրքրական ասենք երևույթը ռազմամթերքի վաճառքն է, որ ինքնին դնդեսական գործոն մնա անիա, որտեղ այսօր բոլոր երկիները կփորձեն ռազմամթերք ծախել, շուգաներ կփնտրեն, և այսօր Հայաստանը նկատմամբ Ռուսաստանի թերացումները, ուրեմն այդտեղ նաև վակյումը կստեղծվի, և որ Ֆրանսիան կփորձի ներս մխրջվիլ, և ուրեմն նաև այդտեղ դնդեսական շահ մն է, որ գուկա, ուրեմն այդ ալ առավելություն մն է դեղմը, որ գրնա ավելի եվրոպական երկիներ և Ֆրանսիան ներգրավել Հայաստանի և տարածաշրջանի մեջ։ Բնականաբար այս ամբողջը թուր կպանան նաև այլ փախումներու, հատկապես Ռուսաստանը վերջապես իր ասոցիացիոն կոդին է, և նաև ասել է, որ հետակային փախումները հատկապես Հայաստանի հետ հարաբերությունները կգտնան պարտանալ, պետք է նաև այս բոլորը հավասարակշռության մեջ կտնել, տեսնել, որ որքանով Ֆրանսիայի ներխուժումը կամ Ֆրանսիայի ասոցիացիոն այս տարածաշրջանի մեջ անոր հավելումը որքանով պիտի չխանգարե կամ պիտի չվնասե ընդհանրապես Հայաստանի ներքին քաղաքական կյանքի մեջ, որովհետև կյանքին վրա, որովհետև
Վերջապես գիտենք, որ Ռուսաստանը նաև ունի բազմաթիվ լծակներ, ունի հսկայական հայկական համայնքը, ունի դնդեսական մեծ շահեր, եւ նաև ասացության բան լծակները շատ են այստեղ, հա։ Ուրեմն այս ասեմ հավասարակշունը, այս բալանսը, որ գա երկու գշիրկը, երկու դարբեր ուժերու եւ մեկը մյուսի անցումը հղի է հետաքրական զարգացումներով, նաև մեծ վտանգներով։ Պարոն Չելակյան, սենց հարցել կա էլի։ Տեսեք, բոլորովին վերջերս ֆրանսիական հսկան, տնտեսական հսկան, Total Corporation ստորագրել է Ադրբեջանի հետ հերթական համաձայնագիրը նավթագազային ոլորտում, եւ մենք ակնհայտ տեսնում ենք, որ Ֆրանսիան ունի շատ լուրջ տնտեսական շահեր նաև Ադրբեջանում։ Ինչպես են զուգահեռ, հա, զուգահեռ ընթանալու այս երկու պրոցեսը ըստ ձեզ, սրանք իրար չեն խանգարելու։ Բնականաբար խանգարեն, բայց վերջապես բոլորս եմ այսպիսի դարաշրջանային երկիրներ, ուր դարբեր մեծ դերություններու մրցակցությունը միշտ ներկա է։ Տոտալը բնականաբար, եթե ասենք Ադրբեջանի մեջ իր ներդրում ունի եւ գործակցի ազերական կառավարության հետ, իր մրցակից է անգլիական BP-ի հետ եւ կամ ամերիկյան Chevron-ի հետ եւ այլն եւ այլն, ասել է, որ նաեւ այդտեղ դնդեսական մրցակցության է, ով լավ քինգ ու դա, ով եւ նաեւ Ադրբեջանի համար Ֆրանսիայի վրա ազդելու լծակ է այդ մեկը։ Ուրեմն ով մեկը պիտի ճուզի այդ լծակը բոլորովին բանել, ցերկել, որտեղ այն ադեն գնա շատ ավելի հետևանքները ձանր լալ։ Ասել է, Տոտալը նաև, եթե մինչև հիմա Ֆրանսան ավելի ամբողջական գերբով չեն ներգրավված այս Հայաստանի զորակցության մեջ, գտնա նաև այդ հետևանք լալ Տոտալի ասեցության, Տոտալի դոնորենության ասեցության, հա, լոբիինգին։ Որ այս ամբողջը շատ բարդ հարաբերություններ են, որ ընդհանրապես բնությունները միշտ գործեն բոլոր ձակներ ունենալ, որպեսի ըստ պահանջի գարնան կորզազել այս մեկը կամ այն մեկը, հա։ Շնորհակալություն ձեզ, պարոն Չոլակյան, շատ հետաքրքիր հարցազրույցի համար։ Մանրամասնի եթերում է հերթական հարցազրույցը Ֆրանսիայի լրագրող, նոր հարաճ թերթի խմբագիր Ժիրար Չոլակյանի հետ։